Խոսափողի մոտ է հրավիրում Արթուր Միքայելյանը, Ուժեղ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ։ Ողջույն։ Արգելի հայրենակիցներ, արգելի գործընկերներ, շնորհակալ ենք հրավերի համար ներկա գտնվելու Հայ ազգային կոնգրես կուսակցության համագումարին։ Ձեր թույլտվությամբ ելույթը կսկսեմ այս գիշեր դատարանի կողմից ապօրինաբար ընդունված հերթական որոշումից, որը հերթական անգամ ցույց տվեց, որ Հայաստանի ներկայիս իշխանությունը համակարգված կերպով ոչնչացնում է Հայաստանի ժողովրդավարական պետության լեգիտիմությունը։ Այսօր Հայաստանը կանգնած է ներքին եւ արտաքին լրջագույն մարտահրավերների առաջ։ Սպառնալիքների տակ է ոչ միայն Հայաստանի անվտանգությունը, այլ հայ ինքնությունը, վտանգված է մեր պատմությունը, մեր ազգային արժանապատվության եւ ինքնության հենասյուն հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Եվ ամենացավալին այն է, որ սա արվում է Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանության կողմից հարևան երկրների պահանջով, ուրանալով մեր դարավոր պատմությունը, արժեզրկելով մեր ազգային դիմագիծը եւ թուլացնելով մեր պետության հիմքերը։ Այսօր մենք գտնվում ենք այն դահլիճում, որտեղ շուրջ 36 տարի առաջ 1990 թվականի օգոստոսի 23-ին տեղի ունեցավ հայոց պատմության մեջ ամենանշանակալի իրադարձություններից մեկը։ Ընդունվեց Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը եւ դրվեց Հայաստանի Հանրապետության պետականության հիմքը։ Այն ժամանակ հավաքված մարդկանցից որևէ մեկի մտքով չեր անցնի նույնիսկ, որ այսօր կփորձեն ջնջել պատմության այդ էջը, վերացնել մեր անկախության հռչակագիրը եւ ոչնչացնել մեր երրորդ հանրապետության ծննդյան վկայականը։ Եվ այս իրավիճակում մենք պարտավոր ենք ինքներս մեզ հարց տալ. Ինչն է այսօր Հայաստանի համար եւ հայ ժողովրդի համար ավելի կարեւոր։ Մանդատների քանակը, կուսակցական մրցակցությունը, թե մեր պետականության փրկության ուժեղացումը։ Պառակտված ժողովուրդները երբեք չեն կարող ունենալ ուժեղ պետություն։ Սա փաստ է։ Այս տարիներին Հայաստանի ամենածանր հարվածներից մեկն էլ հենց եղել է ներքին պառակտումը։ Նախ հասարակությունը բաժանեցին ներկաների եւ նախկինների, հետո սևերի եւ սպիտակների։ Հիմա էլ ուզում են քանդել մեր ազգային հոգևոր ինքնության հենասյունը հայ առաքելական Սուրբ եկեղեցին։ Սակայն դա նրանց վստահաբար չի հաջողվել եւ չի էլ հաջողվելու։ Սույն թվականի հունիսի 7-ին Հայաստանում տեղի են ունենալու խորհրդարանական ընտրություններ։ Ընդամենը 85 օրից պարզ է դառնալու ոչ թե այն, թե որ ուժը քանի մանդատ կունենա, այլ շարունակելու ենք ապրել մենք պառակտված, ազգային ինքնությունից հեռացող իրականության մեջ, թե վերակառուցելու ենք մեր հայրենիքը։ Կոնսոլիդացիայի մասին առաջին նախագահի խոսքերը մենք ընդունում ենք ոչ թե որպես մարտավարական խնդիր, այլ ռազմավարական հրամայական, որպես կոչ ու պատասխանատվություն։ Եվ այդ պատասխանատվությունից մենք չենք խուսափում։ Մենք ապրում ենք մի ժամանակ, երբ Հայաստանը կանգնած է ճակատագրական ընտրության առջև։ Ոչ թե ընտրություն կուսակցությունների, ոչ թե ընտրություն անձերի, այլ ընտրություն ուղղությունների միջև։ Կկարողանա մեր պետությունը հաստատուն կանգնել սեփական ոտքերի վրա, թե կշարունակի թուլանալ ներքաղաքական բևեռացման ու մասնատվածության ծանր բեռի տակ։ Ուժեղ Հայաստան կուսակցությունը ի սկզբանե կոնսոլիդացիայի գաղափարախոսությամբ է ձևավորվել։ Մենք երբեք չենք մտածել ոչ մի կուսակցության դեմ։ Մենք մտածել ենք Հայաստանի օգտին։ Մեր անունը
ինքը արդեն իսկ ծրագիր է, հայտարարություն, խոստում, ոչ թե ուժեղ կուսակցություն, ոչ թե ուժեղ կոալիցիա, այլ ուժեղ Հայաստան։ Սամվել Կարապետյանը, ով ամբողջ կյանքը անց է կացրել ստեղծագործ աշխատանքի մեջ, ով կառուցել ու հաստատել է, ով հաջողությունն ու ձախողումը ճաշակել է ոչ թե քաղաքական ամբիոններից, այլ իրական կյանքի ասպարեզում, այսօր պատրաստ է դնել այդ ամբողջ փորձը, կամքը ու ռեսուրսը իսպաս ոչ թե անձնական, այլ ազգային նպատակի։ Մենք շնորհակալ ենք բոլոր արտախորհրդարանական ուժերին, ովքեր կիսում են այն համոզմունքը, որ հաղթելու են ոչ թե մրցակցությամբ, այլ միասնությամբ։ Հայաստանը ունի ուժ, Հայաստանը ունի ներուժ, Հայաստանը ունի արժանի մարդիկ։ Այն, ինչ մեզ անհրաժեշտ է, ոչ թե հերոսն է, այլ համախմբվածությունը, ոչ թե հրաշք, այլ կամք ու ճիշտ ուղղություն։ Մենք այդ ճանապարհին ենք, եւ այդ ճանապարհը կրկնակի ամուր կլինի, երբ մենք այն անցնենք միասին։ Շնորհակալություն։